Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում է Նարա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, որ վերադարձությունները նախամարում։ Այսօր քաղաքացու օրն է։ Այս կապակցության վարչապետը բանախոսությամբ է հանդես եկել Գավառում։ Նա անդրադարձել է Տավուշում ընթացող սահմանի զատման աշխատանքներին։ Ապրիլի 26-ի ուշ երեկոյան լարված իրավիճակ է ստեղծվել Կիրանցում, քաղաքացիների եւ ոստիկանության միջև բախումներ են սկսվել։ Ակցիայի մասնակիցներին միացել են նաեւ մի քանի պայմանագրայիններ։ Տեղի ունեցածի հետ կապված քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ռուսաստանի իշխանությունները հրաժարվում են մեկնաբանել Հայաստանում վերջին օրերին ծավալված բողոքի ակցիաները, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Եվրոպական միությունում Հայաստանի դեսպանը ծավալուն հարցազրույց հետվել ռուսական The Moscow Times-ին։ Տիգրան Բալայանը խոսել է Արցախի նախկին ղեկավարների գերեվարման, Փապկի անգործության, ռուսական կողմի վարած քաղաքականության մասին հարցազրույցի կարևոր արձանագրումները։ Հնդկական Եվրասիա Թայմս պարբերականն էլ անդրադարձել է Հայաստան-Հնդկաստան-Ֆրանսիա-Հունաստան քառակողմ գործակցությանն ու նշել, որ այն մտահոգում է Ադրբեջանին։ Պարբերականը մանրամասնորեն ներկայացրել է քառակողմ գործակցության պատճառները։ Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կշարունակի մնալ Բանտում, նա մեղադրվում է կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով Վանաձորի հողերը օտարելու համար։ Շաբաթվա քրեական քրոնիկոն է։ Ավարտվել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցը Չինաստան, օրակարգում են եղել երկկողմ հարաբերությունների բարելավումը, Չինաստան-Ռուսաստան ռազմական գործակցությունը, որն ամերիկյան կողմը համարում է անընդունելի։ Ուրթանում բնակիչներն այսուհետև ունեն կանոնավոր ու որակյալ ջրամատակարարում, Վեոլիա ջուր ընկերության ջանքերով յուղում շուտով կավարտվեն ջրամատակարարման ցանցի արդիականացման մեծ ածավալ ծրագրի աշխատանքները։ Վարչապետը քաղաքացու օրվա կապակցությամբ բանախոսությամբ է հանդես եկել Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Փաշինյանն անդրադարձել է նաև Տավուշում ընթացող սահմանի զատման աշխատանքներին, ընդգծելով, որ տեղադրվածությունները Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության անկյունաքարերն են։ Նրա խոսքով քաղաքացի հայրենիք պետություն հատման կետում է ձևավորվում պայմանական ասված 4-րդ հանրապետությունը։ Հայրենիքը պետություն է։ Սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ խորագրով բանախոսությամբ է հանդես եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2024 թվականի երիտասարդական մայրաքաղաք հռչակված Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Իրականում այս հայեցակարգը հայրենիք եւ պետություն հասկացությունների երբեմն բարդ հարաբերությունները հասկանալու անհրաժեշտությունից է բխում։ Այսինքն մենք ուզում ենք հասկանալ ի վերջո ինչ հարաբերություններ ունեն հայրենիք եւ պետություն հասկացությունները, եւ ես ուզում եմ հերվից գալ, թե որտեղ, երբ, ինչ պայմաններում այս հարցը ծագել, որովհետեւ թե ինչ պայմաններում է այդ հարցը հայտնվել քաղաքական մակարդակում, ենթադրում եմ բոլորդ գիտեք, կամ եթե ցանկություն ունենաք, շատ արագ կպարզեք համացանցից։ Վարչապետի խոսքով հայրենիքի եւ պետության հարաբերությունները շատ կարեւոր է արձանագրել հենց քաղաքացու օրը, որովհետեւ ասելով հայրենիքը պետությունը, պետք է հասկանալ, թե ի վերջո ինչ է եւ ինչի համար է պետությունը, եւ որոնք են այն պարտադիր պայմանները, որոնք անհրաժեշտ են պետություն ունենալու համար։ Այսօրը շատ կարեւոր օր է։ Այսօրը Հայաստանի Հանրապետությունում քաղաքացու օրն է, եւ քաղաքացին այն ինստիտուտներից է, առանց որի պետություն գոյություն ունենալ չի կարող, եւ կներեք, քաղաքացին այն ինստիտուտներից է, որը առանց պետության գոյություն ունենալ չի կարող, որովհետեւ այո, հայ կարելի է լինել ցանկացած տեղ, կարելի է լինել հայ Մադրասում, Գլենդելում, Ավստրալիայում, ցանկացած տեղ, Ուրուգվայում, Արգենտինայում, բայց Հայաստանի, բայց քաղաքացի, հայրենիք պետության քաղաքացի հնարավոր է լինել միայն Հայաստանի Հանրապետությունում առնվազն անձնագրային կապով կապված։ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին Սփյուռքի հայրենակցից տարբերվում է նրանով, որ ինքնահայտարարագրում է հայրենիք պետություն ունենալու իր կամքը եւ ցանկությունը։ Քաղաքացին նշանակում է մի բան, մարդ, որը հայտարարագրում է, բարձրաձայնում է, որ ես ուզում եմ ունենալ պետություն, եւ ես պատրաստ եմ կրել այդ պետություն ունենալու պատասխանատվությունը։ Սա է քաղաքացիությունը, որովհետեւ եթե չկա պետություն, չկա քաղաքացիություն։ Չկա քաղաքացիություն, չկա պետություն։
Վարչապետը նաև անդրադարձել է Տավուշում ընթացող սահմանազատման և սահմանագծման աշխատանքներին, ընդգծելով, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղադրվածությունները Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության անկյունաքարերն են։ Այս որոշումները մենք ինչի համար ենք կայացնում։ Կայացնում ենք ֆիքսելու համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Մենք այս որոշումները կայացնում ենք այն բանի արձանագրման, որ հասկանում ենք, որ եթե պետության կարևոր նախապայմաններից մեկը քաղաքացին է, երկրորդը տարածքն է եւ տարածքային ամբողջականությունը։ Ինչ է նշանակում տարածքային ամբողջականություն։ Տարածքային ամբողջականություն նշանակում է տվյալ երկրի միջազգայինորեն ճանաչված տարածք։ Որովհետև տարած կարող է լինել, բայց այդ տարածքը կարող է չլինել միջազգայինորեն ճանաչված։ Փաշինյանի կարծիքով, քաղաքացի հայրենիք պետություն հատմակետում է ձևավորվում պայմանական ասված 4-րդ հանրապետությունը։ Ինչով է տարբերվում 4-րդ հանրապետությունը, ասենք 3-րդ կամ առաջին կամ 2-րդ հանրապետություններից։ Տարբերվում է հենց դրանով, որ ամեն ինչ երևում եւ տեսանելի է դառնում հայրենիք պետություն քաղաքացի երանկյունու աշտարակից եւ այդ աշտարակից ամեն ինչ երևում է բոլորովին ուրիշ կերպ եւ ինչքան ամուր ենք կանգնում այդ աշտարակին այդ աշտարակից ամեն ինչ երևում է շատ ավելի լուսավոր եւ ինչքան բարձր ենք կանգնում այդ աշտարակին այդ աշտարակից երևում են ավելի հերուները, քան մենք մինչև այժմ հնարավորություն ենք ունեցել տեսնել։ Վարչապետը նաև ավելացրել է, խաղաղության օրակարգն արտագաղթը կանխելու մասին է, որովհետև Հայաստանի շատերն են հեռացել պատերազմների և խաղաղության բացակայության պատճառով։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Ապրիլի 26-ի ուշ երեկոյան լարված իրավիճակ է ստեղծվել Կիրանցում, քաղաքացիների և ոստիկանության միջև բախումներ են սկսվել այն բանից հետո, երբ կիրանցիները տեսել են, թե ինչպես է Բերքաբերի հատվածից առանց պետ համարանիշի մեքենափորձում դուրս գալ։ Բախումների հետևանքով ոստիկանության երկու ծառայողներ են տեղափոխվել բժշկական կենտրոն, ակցիայի մասնակիցներին միացել են նաև մի քանի պայմանագրայիններ, որոնք սակայն կարճ ժամանակ անց հեռացել են քնչական կոմիտեից, հայտնում են, որ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Վրաստան տանող ճանապարհը Կիրանցի հատվածում արդեն մեկ շաբաթ է փակ է իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Բնակիչները կամրջի հատվածում նկատել են դեպի Բերքաբեր և ըստ հրապարակված քարտեզի ադրբեջանական կողմին անցնելիք հատվածից առանց պետհամարանիշի մեքենա է փորձում դուրս գալ։ Տեղացիներն անմիջապես արգելափակել են ճանապարհը և թույլ չեն տվել, որ այն դուրս գա։ Սակայն Տավուշի ոստիկանության զորքերը փորձել են բացել ճանապարհը, որից հետո հրմշտոց է սկսվել։ Տավուշցիները կասկածներ են ունեցել, որ մեքենայում կարող են ադրբեջանցիներ լինել, սակայն նրանցից մեկին թույլատրվել է մոտենալ մեքենային և հասկանալ, որ այնտեղ քարտեզագիրներ են։ Տեղեկություններ են տարածվել, թե իբրև տվյալ մեքենայում մասնագետների հետ եղել է նաև փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, ինչն իհարկե հերքվեց փոխվարչապետի գրասենյակից։ Հայաստանի պետական գերատեսչությունների մասնագետները ապրիլի 26-ին ուղևորվել էին Կիրանց գյուղ, տվյալ բնակավայրում և հարակից տարածքներում բնակիչների խնդիրներն ուսումնասիրելու և գույք ագրելու նպատակով։ Լրատվամիջոցներում տարածված տեղեկությունը, թե մասնագետների հետ մեքենայում եղել է նաև Մհեր Գրիգորյանը, իրականությանը չի համապատասխանում։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալեստյանը հորդորել է ճանապարհը բացել քաղաքացիների և իրավապահների միջև բախումից հետո լուրեր էին տարածվել, թե Կիրանցում ոստիկանությունը լուսաձայնային նռնակի օգտագործել, ինչն անմիջապես հերքել է ներքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը, նշելով, որ լուսաձայնային նռնակ կամ որևէ այլ հատուկ միջոց չի կիրառվել։ Այնուամենայնիվ բախումների հետևանքով բժշկական կենտրոն են տեղափոխվել ոստիկանության երկու ծառայողներ։ Կիրանց բնակավայրում մասնագիտական ծառայություն կատարելիս ապրիլի 26-ին ոստիկանների և քաղաքացիների միջև առաջացած միջադեպի հետևանքով վնասվածքներ են ստացել և բժշկական կենտրոն տեղափոխվել ոստիկանության երկու ծառայողներ։ Ըստ նախնական տվյալների ծառայողները վնասվածքներ ստացել են քաղաքացիների կողմից քարերով և փայտերով հարվածելու հետևանքով։ Վնասվածքներ ստացած ոստիկանների կյանքին վտանգ չի սպառնում։ Այնուհետև ուշ գիշերին համացանցում տեսանյութ է տարածվել Կիրանցում տեղի ունեցող քաղաքական ակցիային զինվորական համազգեստով անձանց միանալու վերաբերյալ, որից անմիջապես հետո Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունը հայտարարություն է տարածել, որում ասվում էր, որ միջոցներ են ձեռնարկվում զինվորական համազգեստով անձանց ինքնությունը պարզելու և տարածվող տեղեկատվությանը գնահատական տալու ուղղությամբ։
Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, որ Հայաստանի զինված ուժերին քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու ցանկացած փորձ կարժանանա համարժեք իրավական գնահատականի։ Պարզվել է, որ Հայաստանի պաշտպանության նախարարության այն զորամասի զինծառայողներ ՍՊԱ ԱՉ-ն և ենթասպա ՖԲ-ն համացանցից տեղեկանալով Ոսկե Պարկ իրանց ավտոճանապարհին տեղի ունեցած միջադեպի մասին առաջարկել են նույն զորամասի զինծառայողներ ենթասպայի շարքային կազմի մի շարք պայմանագրային զինծառայողների մեկնել տվյալ տեղանք տեղում իրավիճակին ծանոթանալու համար, սակայն տեղ հասնելուն պես անսպասելիորեն ցուցարարներից ոմանք հայտարարել են, թե իբր իրենք միացել են նրանց և վայր են դրել զենքերը, իսկ տեղում գտնվող լրագրողները սկսել են նկարանել իրենց։ Տեղի ունեցածին հետևեց արդեն քնչական կոմիտեի հայտարարությունը։ Հորդորում ենք Հայաստանի պաշտպանության նախարարության պայմանագրային և պարտադիր ժամկետային զինծառայողներին խստորեն պահպանել Հայաստանի Հանրապետության օրենսդրության, այդ թվում զինվորական կանոնադրությունների պահանջները, բարեխղճորեն կատարել զինվորական ծառայության իրենց պարտականությունները, դրսևորել զսվածություն և չտրվել առանձին անձանց սադրանքներին, մանիպուլյատիվ հայտարարություններին և քաղաքական կոչերին։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ լավ հասկանալով, թե ինչի մեջ է ներքաշել իր հետ փոխկապակցված մի քանի պայմանագրայիններին, զինված ուժերից վռնդված Մախսուտյանը փորձել է հարթել իրավիճակը։ Նրանք կարճամանակ անց հեռացել են խմբված ցուցարարների մոտից։ Եկել են իրենց աջակցությունը հայտնելու մեզ, աջակցությունը հայտնելու և հետագայում իրենց ծառայությունը գնալու են շարունակել իրենց զորամասում։ Այնն չի, որ իրանք ինչ-որ մի բան, պարզապես եկել են աջակցելու ժողովրդին և հետ գնացին իրենց ծառայությունը շարունակելու։ Ես իմ զիրակից ընկերների հետ միասին մեկնել ենք իրանց գյուղ։ Այնտեղ դիմավորել են մեզ մի շարք լրագրողներ և ցուցարարներ, և իբր մենք զինվորականներս գնացել ենք այնտեղ և միացել ցուցարարներին։ Ուստի հայտնում եմ ձեզ, որ այդ ամենը սուտ է։ Մենք այնտեղ գնացել ենք պահի ազդեցության տակ, որի համար զղջում ենք։ Եվ խնդրում եմ այս ամենը չքաղաքականացնել։ Մենք զինվորականներս պետք է կատարենք մեր աղջիկ դրած խնդիրները։ Ժողովուրդ ջան, ես Ֆելիքս Բալինյանն եմ, ծառայում եմ Երևանի զորամասում։ Ուզում եմ ասեմ երեկվա դեպքերի համար, որ մենք կապ չունենք այդ ցուցարարների հետ կապված ոչ մի քաղաքական հայացքներ չկա մեր մեջ, մեր այնտեղի հայտնվելը եղել պատահականություն, որի համար զղջում ենք մեր առածի համար, խնդրում եմ ձեր ներողամտությունը, ու խնդրած կլինեմ այս ամենը չքաղաքականացնեք, մենք կապ չունենք այդ ամենի մեջ։ Քնչական վարույթով կազմվել է քնչական խումբ, իրականացվում են անհետաձգելի գործողություններ, դեպքի հանգամանքները և դեպքին առնչություն ունեցող անձանց շրջանակը պարզելու նպատակով։ Կիրանցում հավաքված բնակիչներին է հանդիպել նաև Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը։ Նա հայտնել է, որ Կիրանցի հատվածը դեռ վերջնական ճշտված չէ, հստակեցումներ պետք է արվեն, սակայն այս պատասխանը չի բավարարել տեղացիներին, նրանք նշում են, որ սահմանագծման գործընթացը տեղի է ունենում ամիսների, տարիների ընթացքում։ Երեք երեկոյան Կիրանցում նաև վրաններ են տեղ դրվել։ Մարդիկ հավաքվել են այն վայրում, որ նստ հայկական կողմի հրապարակված քարտեզի Ադրբեջանին է անցնելու։ Տեղացիները մտահոգություն ունեն, որ սահմանազատումն այսպես իրականացնելու դեպքում անվտանգային լուրջ սպառնալիք է ստեղծվելու իրենց համար։ Նրանք մատնանշում են կամրջի հարցը, նաև չգիտեն, թե ինչ ճակատագիր է սպասվում տեղի տներին, գերեզմանատանը։ Ըստ նրանց չկա երաշխիք, որ Ադրբեջանը չի դրժի իր խոստումը և հայտնվելով այստեղ հարցակում չի գործի այլ տարածքների վրա։ Այնուամենայնիվ, այս իրադարձություններին զուգահեռ վարչապետ Նիկոլ Փաշինյանը վստահեցրել է, որ կառավարությունն անում է հնարավորը ապահովելու յուրաքանչյուրիս անվտանգությունը։ Կարևորագույնը տարածքային ամբողջականությունն է, առանց որի պետություն գոյություն ունենալ չի կարող, և մեր օրակարգի առանցքային խնդիրներից մեկը, որը լուծում ենք հիմա, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, մեր երկրի միջազգայինորեն ճանաչված սահմանները վերարտադրելն է, որպես մեր անկախության, ինքնիշխանության, պետականության հենք, և քաղաքացին պետականության երաշխավորի իր հանդարտությամբ ապահովում է, որ մենք վճռականորեն գնանք այս ճանապարով։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Վերջին օրերի ընթացքում համակարգված ստուգված տեղեկություններով ուղղված որոշ շրջանակներ, այդ թվում զանգվածային լրատվամիջոցներ, թիրախավորում են Հայաստանի զինված ուժերը, փորձելով տարածել բանակի հեղինակությանը, կարգապահությանն ու մարտունակությանը վնասող սխալ տեղեկություններ։ Այս մասին հայտնում են ՊՆ-ից, նշելով. հատկանշական է, որ լրատվամիջոցները անանուն աղբյուրներին հղում կատարելով հրապարակում են անհայտ ծագմամբ տեղեկություններ։ ՊՆ-ն հորդորում է զերծ մնալ ապա տեղեկատվություն տարածելուց և հիմք ընդունել գերատեսչության պաշտոնական հաղորդագրությունները։
Ռուսաստանի իշխանությունները հրաժարվում են մեկնաբանել Հայաստանում վերջին օրերին ծավալված բողոքի ակցիաները, այդ մասին հայտարարել է Դմիտրի Պեսկովը, հավելելով. «Մենք հանդես ենք գալիս Բաքվի և Երևանի միջև շփումները շարունակելու օգտին և կարծում ենք, որ դրանք անհրաժեշտ են իրադրության ընդհանուր լիցքաթափման և վիճելի հարցերի վերջնական լուծման համար», հայտարարել է նա, նշելով, «այդ քայլերի նպատակը պետք է լինի խաղաղության պայմանագրի ստորագրումը»։ Եվրոպական միությունում Հայաստանի դեսպանը ծավալուն հարցազրույց է տվել ռուսական The Moscow Times-ին։ Տիգրան Բալայանը խոսել է Արցախի նախկին ղեկավարների գերեվարման, հապկի անգործության, ռուս պաշտոնյաների Հայաստանի իշխանությանը անհիմն մեղադրելու և անդիտորդական առաքելության մասին։ Հարցազրույցի կարևոր շեշտադրումները տեսանյութում։ Արցախի նախկին ղեկավարությունը Բաքու է տեղափոխվել Ռուսաստանի խաղաղապահ առաքելության համաձայնությամբ։ Այսպիսի հայտարարությամբ է հանդես եկել Եվրոպական միությունում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը The Moscow Times-ին տված հարցազրույցում։ Արցախի նախին ղեկավարների անվտանգությունը պետք է ապահովեր ռուսական կողմը։ Նրանք Ադրբեջան են տեղափոխվել ռուսական խաղապա կոնտինգենտի համաձայնությամբ։ Արցախի նախին պետնախարար Ռուբեն Վարդանյանը փորձել է մեկնել Հայաստան։ Ադրբեջանական կողմը գիտեր, թե նա ինչ մեքենայով է ուղևորվել, հետևաբար նրան կանգնեցրին Լաչինի միջանցքում և ապօրինաբար առևանգեցին։ Նախին նախագահներ Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանն էլ Ստեփանակերտի օդանավակայանում ռուսական խաղապա կոնտինգենտի բազայից տեղափոխվեցին Ադրբեջան։ Վարդանյանը հայաստանի քաղաքացի է, ես անձամբ ներգրաված եմ նրա նաև Ադրբեջանում ապօրինի պահվող բոլոր գերիների ազատ արձակման գործում։ Բալայանին զարմացնում է ռուս պաշտոնյաների այն հայտարարությունները, թե իբր Հայաստանը դառնում է այսպես ասած երկրորդ Ուկրաինա։ Նրա խոսքով ինչու Մոսկվայից երբևէ հայտարարություններ չեն հնչում այն մասին, որ Ռուսաստանը պատրաստ է որևէ ոլորտում աջակցել Հայաստանին։ Բալայանը չի հասկանում, թե ինչու են ռուս պաշտոնյաները դժգոհում, որ Եվրամիությունը և ԱՄՆ-ն քաղաքական և տնտեսական աջակցություն են ցուցաբերում Հայաստանին, երբ իրենք ոչինչ չեն ցանկանում անել մեր երկրի համար։ Հայկական մի ասացված կա. «Նորից պետք է սկսել ռուսներին բացատրել Ռուսաստանի շահը»։ Ոչ, մենք չենք ուզում դա անել։ Անշնորհակալ գործ է։ Կարծում եմ, Հայաստանի բարեկամ երկրների շահերից է բխում անկախ կայուն դաշնակից ունենալը։ Տիգրան Բալայանը Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու ճանապարհային քարտեզ է առաջարկում Ռուսաստանին, հորդորելով ռուս պաշտոնյաներին ամեն շաբաթ սուր հայտարարություններ կատարելու և Հայաստանի իշխանության անհիմն մեղադրելու փոխարեն աջակցել մեր երկրին, անդրադառնալով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության այն հայտարարությանը, թե կարույցը պատրաստ է դիտորդներ տեղակայել Հայաստանի սահմանին, Եվրամիությունում Հայաստանի դեսպանը նշել է. Որ սահմանն է պատրաստ դիտորդներ ուղարկել ՀԱՊԿ-ը, արդյոք ՀԱՊԿ-ը և Ռուսաստանը ճանաչում են կազմակերպության հիմնադիր անդամներից մեկի Հայաստանի սահմանները։ Այս մասին մինչև օրս չեք լսել ոչ հրապարակային հայտարարություններով, ոչ փակ դռների հետևում։ 2021 թվականի մայիսին, երբ Ադրբեջանի զինված ուժերը հարձակվեցին Հայաստանի տարածքի վրա, դիրքեր գրավեցին, ներխուժեցին մեր երկրի սուվերեն տարածք, ՀԱՊԿ-ի մեր գործընկերներից օգնություն խնդրեցինք, բայց մինչ օրս պատասխան չենք ստացել։ Ռուսաստանից նույնպես պատասխան չստացանք։ Սա է մեր հիմնական բողոքը ՀԱՊԿ-ի հետ կապված։ Կառույցը նույնիսկ ի վիճակի չէ հայտարարություն անել, նշելով, որ խախտվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Սա է խնդիրը։ Խոսելով Ֆրանսիա-Հայաստան ռազմական գործակցության մասին, Տիգրան Բալայանը հարցազրույցի ընթացքում Եվրամիության անդամ այն երկրներին, որոնք ռազմատեխնիկայի արտադրությամբ են զբաղվում, առաջարկել է հետևել Փարիզի օրինակին, պաշտպանական ոլորտում գործակցություն սկսելով Հայաստանի հետ։ «Տարածաշրջանում ռազմական հավասարակշռության վերականգնումը իմ կարծիքով միակ երաշխիքն է, որ Ադրբեջանը չի հարձակվի Հայաստանի վրա։ Ի վերջո Բաքուն չի թաքցնում հավակնությունները Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանի ղեկավարը խոսում է ինչ-որ միջանցք բացելու մասին, ինչը ոչ մի փաստաթղթով կամ բանակցություններով համաձայնեցված չէ Հայաստանի հետ»։ Ռուս լրագրողը Բալայանին հարցրել է. «Նկատի ունեք Զանգեզուրի միջանցքը»։ Ինչին ի պատասխան ԵՄ-ում Հայաստանի դեսպանը հորդորել է չօգտագործել այդ եզրույթը և խոսել Հայաստանի կառավարության հեղինակած խաղաղության խաչմերուկ նախագծի մասին։ «Մենք այն անվանում ենք աշխարհի խաչմերուկ, մշակել ենք տարածաշրջանի ապագայի մեր տեսլականի նախագիծը և Հայաստանի դերը որպես տրանսպորտային և տնտեսական հանգույց. Այդ խաչմերուկից խաղաղություն է բխելու, ոչ թե խնդիրներ»։ Բալայանն անդրադարձել է նաև Հայաստանի սահմանին մշտադիտարկում իրականացնող ԵՄ առաքելությանը, նշելով, որ նրանք մեր երկրի ժամանեցին այն ժամանակ, երբ Ադրբեջանը ներխուժեց Հայաստանի ինքնիշխան տարածք, իսկ Մոսկվան չդատապարտեց Բաքվի այդ գործողությունը։ Եվրոպական միությունում Հայաստանի դեսպանը հավելել է. «Դաշնակիցներն այդպես չեն վարվում»։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։
Դեմոկրատական եւ հանրապետական կուսակցությունները ներկայացնող ավելի քան 2 տասնյակ ամերիկացի կոնգրեսականներ ուրբաթ պաշտոնական շրջանառության մեջ են դրել Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին օրինագիծը։ Այս մասին հայտնում է Politico-ն, նշելով, որ օրինագիծը անհատական պատժամիջոցներ է նախատեսում ադրբեջանցի ավելի քան 40 պաշտոնյաների եւ ուժայինների դեմ։ Բանաձևի հեղինակները առաջարկում են Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ սահմանել մարդու իրավունքների խախտումների, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ հանցագործություն համար։ Հնդկական ռազմաարդյունաբերական ցուցահանդեսում ներկայացված է հրետանային մարկ 155B արհամակարգը, որը կմատակարարվի Հայաստանին։ Համաձայն ձեռք բերված պայմանավորվածության Հայաստանը Հնդկաստանից կստանա այդպիսի 72 համակարգ։ Իդեպ հնդկական Eurasian Times պարբերականը անդրադարձել է Հայաստան, Հնդկաստան, Ֆրանսիա, Հունաստան քառակողմ ռազմական գործակցությանը ու նշել, որ այն մտահոգում է Ադրբեջանին։ Պարբերականը ներկայացրել է քառակողմ գործակցության պատճառներն ու նշել, որ Հայաստանը դարձել է հնդկական զենքի խոշորագույն ներկրողներից մեկը։ Հայաստան, Հնդկաստան, Ֆրանսիա, Հունաստան քառակողմ ռազմական գործակցության ամրապնդումը մտահոգում է Ադրբեջանին, գրում է հնդկական Eurasian Times պարբերականը, նշելով, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վերջերս սպառնացել էր, ասելով, թե չեն պատրաստվում լուր հետևել, թե ինչպես է զինվում Հայաստանը։ Մենք չենք կարող ձեռքները սալաց նստել, քանի դեռ Ֆրանսիան, Հնդկաստանը եւ Հունաստանը զինում են Հայաստանին։ Նրանք դա անում են բացահայտ եւ ցուցադրաբար, ակնհայտորեն փորձելով այս կերպ մեզ ինչ-որ բան ապացուցել։ Պարբերականի համաձայն Հայաստանը ստիպված էր փորձել դիվերսիֆիկացնել զենքերի ներմուծումը եւ նոր դաշնակիցներ գտնել այն բանից հետո, երբ Ռուսաստանը հրաժարվեց Հայաստանի նկատմամբ կատարել պայմանագրային պարտավորություններն ու չտրամադրեց մոտ $400 միլիոն պատվիրված զենքը։ Այդ ժամանակ էլ հայկական կողմը սկսեց զենք ներկրել այլ երկրներից։ Հայաստանը վերջին 1 տարվա ընթացքում գրեթե կրկնապատկել է իր պաշտպանական ներդրումները։ 2022 թվականին ծախսերը կազմել են մոտ $800 միլիոն, իսկ 2024 թվականին դրանք կկազմեն մոտ $1.5 միլիարդ։ Ըստ պարբերականի 2023 թվականի հոկտեմբերին Ֆրանսիան Հայաստանին ռազմական օգնություններ խոստացել, իսկ մինչև այդ Հայաստանին միայն քաղաքական աջակցություններ ցուցաբերում։ Ըստ Ֆրանսիայի պաշտպանական գերատեսչության Երևանի հետ ստորագրված երկրորդ պայմանագրով նախատեսված էր Սաֆրան ընկերության արտադրության գիշերային տեսողության ակնոցների եւ սարքավորումների տրամադրում։ Ֆրանսիական վերատամիջոցներում հրապարակված զեկույցում նշվում է նաեւ, որ Ֆրանսիան կարող է մատակարարել 50 VAP MK3 զրահամեքենա, որոնք զինված ուժերին ապահովում են բարձր մակարդակի պաշտպանություն եւ այլ հնարավորություններ։ Օրեր առաջ էլ Հունաստանի ազգային պաշտպանության գլխավոր շտաբի ղեկավար գեներալ Դիմիտրիոս Չուպիսը նշանակալից այցեր իրականացրել Հնդկաստան։ Երկու երկրներն իրենց պատմության ընթացքում առաջին անգամ ռազմական գործակցության համատեղ ծրագիր են մշակել, որում ներառված են համատեղ վարժանքներ եւ այլ միջոցառումներ զորքերի 3 տեսակների՝ ցամաքային ուժերի, նավատորմի եւ ավիացիայի, նաեւ հատուկ նշանակության ուժերի մասնակցությամբ։ Հունաստանը եւ Հնդկաստանը նորեն սկսել իրենց դիվանագիտական եւ ռազմական սերտ գործակցությունը։ 2023 թվականի փետրվարին Հունաստանի վարչապետն առաջին անգամ այցելել էր Նյու Դելլի, որտեղ էլ պայմանավորվել էին խորացնել գործակցությունը։ Հույն հնդկական քաղաքական եւ ռազմական գործակցությունն իհարկե բխում է Հայաստանի շահերից, քանի որ երկու երկրների հետ էլ Հայաստանը սերտ գործակցություն ունի։ Հնդկաստանը վերջին տարիներին դարձել է Հայաստանին ամենաշատ զենք մատակարարած երկիրը։ 2021 թվականին Հնդկաստանից Հայաստանը առաքվել 4 սվաթի ռադար, 2022 թվականի սեպտեմբերին $244 միլիոն զենք եւ զինամթերք, մասնավորապես պինակա համազարգային կրկնակի ռեակտիվ համակարգեր, հակատանկային միջոցներ եւ այլ զինամթերքներ։ Իսկ 2023 թվականի ապրիլին Հնդկաստանի պաշտպանության նախարարության արտահանվող զենքերի վերաբերյալ ցանկից պարզ դարձավ, որ Հայաստանը պատվիրել է Մարկ 155 տեսակի ինքնագնաց հաուբիցներ։ Հայտնի է նաև Հայաստանին հնդկական ATACMS հաուբիցներ, անօթաչուների համար նախատեսված նռնակներ, ակաշ համալիրներ, զեն հակաօթային համակարգեր առաքելու մտադրության մասին։ Իսկ Հայաստանը եւ Հունաստանը ռազմական ոլորտում գործակցության երկար փորձ ունեն։ Այս տարվա մարտին Հայաստանը ժամանել Հունաստանի պաշտպանության նախարար Նիկոլաս Դենդիասը, որը Սուրեն Պապիկյանի հետ համատեղ ասուլիսում նշել էր. Հունաստանը եւ Հայաստանը կարող են հաջող գործակցություն ստեղծել պաշտպանական ոլորտում նորարարական լուծումներ փնտրելու հարցում։ Ես հաջողված եմ համարում Հայաստան-Հունաստան-Կիպրոս-Հիրակոմ ձևաչափով գործակցությունը պաշտպանության ոլորտում։ Նաեւ տեսանելի է Հայաստան-Հունաստան-Ֆրանսիա-Հնդկաստան քառակողմ գործակցությունը։
Քարակողմ գործակցությունը ձեռնտու է բոլոր կողմերին, քանի որ 4 երկրներն էլ անվտանգության սպառնալիքներ են տեսնում Թուրքիայից։ Իսկ Հնդկաստանի համար մտահոգիչ է նաև այն, որ Թուրքիան սերտ հարաբերությունների մեջ է իր արևելյան գործընկերոջ Պակիստանի հետ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Եվ թվարկման այս հատվածում շաբաթվա կարևոր և ուշագրավ զարգացումները քննարկել ենք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Բարի երեկո, պան Ղուկասյան, շնորհակալություն ներավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալարան։ Պան Ղուկասյան, միասին փորձել ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները և սկսենք բոլորիս համար շատ կարևոր մի թեմայից։ Տավուշում ինչ է կատարվում և Տավուշում դեպքերը բավականին սրընթաց զարգանում են, սահմանազատում է սա, սա ինչ է, Տավուշցիները նշում են, որ իրենց սեփական գյուղը հանձնում են, իշխանությունները նշում են, որ սահմանազատում են իրականացնում և դրանով այն սյունը, որ դնում են, դրանով ասում են, որ որևէ բան չի հանձնվում։ Պարզապես մենք մեր սահմանը գծում ենք։ Ինչ է սա, խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Այս խնդիրը չէր առաջանա, եթե հայ-ադրբեջանական հարաբերություններում լիներ քաղաքականություն, որը ենթադրեր իրավական հիմքերի վրա կառուցվող հարաբերություններ։ Տեսեք, որպեսզի լինի սահմանազատում և դրվի սահմանային սյուն, հարկավոր է երկու պետությունների միջև լինի սահմանի վերաբերյալ միջազգային պայմանագիր։ Այդ պայմանագիրը պետք է հաստատված լինի երկու պետություններում խորհրդարանների կողմից և գրանցված լինի ՄԱԿ-ի կարտուղարությունում, այսպիսով լինի և պետությունների համար ներքին օրենսդրության մաս, և միջազգային հարաբերություններում լինի միջազգային իրավունքի մաս։ Առհասարակ միջազգային իրավունքը դա պետությունների բոլոր պայմանագրային պարտավորությունների այսպես համախմբությունն է։ Միայն այդ դեպքում այդ սյունը կարող է ունենալ իրավական նշանակություն պետությունների, հարևան պետությունների համար։ Եվ ի դեպ պետական սահմանի վերաբերյալ երկկողմանի պայմանագրի հավելվածն է սովորաբար լինում սահմանային սյուների գետնի վրա կոորդինատների ցանկը, որի համաձայն իրենք դրվում են։ Ինչու է դա հարկավոր, որովհետև այդ դեպքում պետության ներսում սկսում են գործել մյուս կարգավորումները։ Պետական սահմանը ունի ռեժիմ, կա տարածք, որը որ պետական սահմանից որոշակի հեռավորության վրա սահմանում է հատուկ գոտի, որտեղ քաղաքացիների մուտքը սահմանափակված է առնվազն, և բազմաթիվ այլ անվտանգության և մյուս խնդիրներից բխող կանոնակարգումներ կարող են հերթականությամբ արվել, եթե կան դրան նախադրող այսպես ասած իրավական հիմքերը։ Պետությունների հակամարտող պետությունների միջև, պետական սահմանի վերաբերյալ պայմանագրին բնականաբար պիտի ընդառաջի խաղաղության վերաբերյալ խաղաղության մասին պայմանագիրը։ Խաղաղության մասին պայմանագրի առարկան զորքերի հետ քաշումն է, շնամական գործողությունների դադարումն է, ռազմական քայլերի գործողությունների կանխումն է և այլն։ Եվ այդ պայմանագրի դրույթն է սահմանագծման հանձնաժողով ստեղծելու մասին կողմերի որոշումը։ Իսկ խաղաղության պայմանագրի հավելվածն է սահմանագծման հանձնաժողովի կանոնակարգը, որը որ պիտի քարտեզի վրա որոշի սահմանը, և որը որ հետո դառնա, ինչպես ասեցի, միջպետական սահմանի վերաբերյալ պայմանագրի հիմք, և դառնա, ինչպես և նախորդը պիտի լինի և պետության ներսում օրենսդրության մաս, այսինքն խորհրդարանի կողմից հաստատված լինի և այդ սահմանադրության ուժով լինի ներքին օրենսդրության մաս, և ՄԱԿ-ի քարտուղարությունում գրանցված լինի դառնա միջազգային իրավունքի մաս։ Տեսեք, ինչ իրավական քայլեր պիտի նախորդեն, ինչի են հարկավոր այդ քայլերը։ Այդ քայլերը հարկավոր են առաջինը պետությունների համար, որովհետև պարզապես պայմանավորվածությունների վրա չի կարող պետական քաղաքականությունը իրականացվել, պետական քաղաքականությունը հանրային գործառույթ է։
այն առնչվում է պետական միջոցների հետ եւ դրա վերաբերյալ հաշվետվությունը ժողովրդավարական պետությունում հանրության արչեվ սահմանում է այդ նորմը, որ պետական բոլոր որոշումները պետք է ունենան իրավական հիմք, չի կարող լինել որոշում առանց իրավական հիմքի։ Եսեք մենք այսօր խոսում ենք դրա մասին եւ քաղաքացիները, սովորական ֆերմերները, յուղացիները հասկանում են, որ առանց իրավական հիմքի չի կարող լինել սահմանային սյուն։ Այսինքն քաղաքացիների, յուղացիների, տավուշիների բողոքը լեգիտիմ է եւ նրանք իսկապես այս պահի դրությամբ այո դուրս է գալիս, որ մենք ունենք ցավոք սրտի պետական քաղաքականության, կարելի է ասել, ոչ բարոյական դրսևորում եւ քաղաքացիական բարոյական պահվածք, որը որ մատնանշում է բացը, ճգնաժամը պետական կառավարման մեջ, որը որ առաջացել է ոչ առողջ ընթացքի պատճառով հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման տիրույթում։ Ինչ է ոչ առողջ, դա արդեն այլ խոսակցություն է, բայց դուք ճիշտ նկատեցիք, որ կարծես թե հակառակ ուղղությունից են փորձում սկսել, հա, սյուներ առանց իրավական հիմքերի դնել, իսկ հիմա տեսեք բանակի տեսակետից դա ինչ է։ Հայաստանը եւ Ադրբեջանը հակամարտող կողմեր են։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չկա պետական սահման, կա մարտական շփման գիծ, եւ այն հատվածը, որը որ պաշտոնապես հայտարարվեց սահմանազատված եւ որի պաշտպանությունը անցնելու է սահմանային սահմանապահ ծառայության, այստեղ նորից խնդիր կա, մեր երկրի ներսում չի կարող այդ հատվածը համարվել պետական սահման, որտեղ չկա ինչ պետական պայմանագիր։ Պայմանական այդ բոլոր որոշումները իրավական հիմք չեն ունենա։ Եվ մարտական զուտ ռազմական տեսակետից դա ընդհանրապես լինելու է շփման գծի, մարտական շփման գծի մի հատված, որտեղ մեր բանակը իրավունք չունի ականապատել, իրավունք չունի մարտական դիրքեր կառուցել, ամրաշինական աշխատանքներ տանել կատարել եւ այլն։ Ինչու իրավունք չունի, որովհետեւ դա Հայաստանի Հանրապետության պարտավորությունն է, ոչ, դա մեր պարզապես իշխանությունների պարտավորությունն է, ինչ որ պայմանավորվածությունների շրջանակում, եւ մենք ունենք պրակտիկա, հեռու չգնանք, նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը, մարդիկ դա տեսնում են հետ վերադառնալով գյուղացիներին եւ ասում են բանավոր պայմանավորվածությունները, ոչ իրավական պայմանավորվածությունները, պայմանավորվածություններ, որի խախտումը հակառակորդի համար, ճշնամու համար, ինչու՞ չէ, որովհետեւ քանի դեռ չկա խաղաղության պայմանագիր, մենք խոսում ենք ճշնամական արաբերություն եւ Ադրբեջանը ամեն բոլոր առիթները օգտագործում է, նշելով որ Հայաստանը ճշնամի երկիր է, որ ճշնամի երկիր է, այո, իր համար այդ պայմանավորվածությունների խախտումը իրավական հետևանքներ չեն ստեղծում։ Եվ Հայաստանը դժում է, իշխանությունները վերցրել են ոչ իրավական պայմանավորվածություններ ձեռք բերելու ճանապարհ մեր ճշնամի պետության հետ։ Մեր ճշնամի պետությունը այդ պայմանավորվածությունների կատարելու պարտավոր իրեն բացահայտ չի զգում, բայց համարում է, որ մեր իշխանությունների տրված խոստումները, հանդիպակաց ինչ որ պարտավորությունները եւ այլն իրենց համար հիմք են մեր երկիրը, մեր պետությունը, մեր ժողովուրդը մեղադրել ինչ որ խախտումների մեջ եւ դիտարկում են որպես առիթ մեր վրա հարձակումներ կազմակերպելու։ Նույնիսկ նշում է Ադրբեջանը, Ալիևը հատկապես, որ Հայաստանը ագրեսոր երկիր է։ Դե հիմա տեսեք, դուրս է գալիս, որ արդյոք ճշմարիտ են այդ գնահատականները, որ ձեռք բերվեց դեպի անվտանգություն ինչ որ մի ռեսուրս, պատերազմի ռիսկը նվազեցվեց եւ այլն։ Ոչ, շփման գիծը թուլացավ, մենք միակ կողմանի հետ ենք քաշում մեր զորքերը, որում դա էլ բանակի վրա քայքայիչ հիմա դերակատարությունը դրան էֆեկտ կունենա, ինչու՞, կառավարությունը կոլեգիալ մարմին է ընդունում է որոշում, քաղաքական որոշում, որը որ իրավական հիմք չունի։ Բանակի վերնախավը գրագետ մարդիկ է, իրենք հասկանում են, որ նման հրամանը իրավական հիմք չունի։ Այդ դեպքում որևէ գործառույթ չեն իրականացնում, որևէ ձեռք։ Բայց իրենք հիմա, տեսեք, գլխավոր շտաբը պիտի արձակի հրաման։ Երրորդ մարտական բանակային ռազմամիավորումը, կորպուսը, դրա հրամանատարությունը պիտի արձակի հրաման։ Այն գնդի հրամանատարը, ում պատասխանատվության հատվածում է գտնվում այդ այսպես կոչված սահմանազատված հատվածը, պիտի արձակի հրաման։
այդ բոլոր սպաները որպես պաշտոնյա, իրենք գիտակցում են, որ իրենք առանց իրավական հիմքի հրամաններ են արձակում, որի համար հետագայում պատասխանատուն լինելու են իրենք։ Իսկ արա մի օրինակ բերեմ ձեզ, տեսեք, Արցախի Հանրապետության լուծարումը։ Արցախի Հանրապետությունը Հայաստանից ստացել էր 4 թե 5 միլիարդ դոլարի վարկ։ Արցախի Հանրապետության լուծարումը Հայաստանի Հանրապետության պատճառեց վնաս։ Այսինքն 5 միլիարդ դոլարի վարկային պարտավորություն վերացավ։ Ինչպիսին պիտի լինի պետության, ենթադրենք, իրավապահ մարմինների վարկագիծը արձագանքը նման իրավիճակում։ Դի իհարկե հարուցվի համապատասխան վարույթ, որպեսզի գնահատական տրվի, կան պատասխանատուներ այդ գործողությունների համար։ Եվ այստեղ մենք գալու ենք անպայման այն խնդիրներին, որ արդյոք նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը իրավական առումով, լիազորությունների առումով ճիշտ գործողություն էր, որովհետև ակնհայտ է, որ սեպտեմբերի 23 թվականի հարձակման նախապայմանը նոյեմբերի 9-ի ընդունած որոշումն էր Ռուսաստանին վստահել այդտեղ գործարույթ ռուս խաղապահների եւ այլն եւ այլն։ Միջազգային տիրույթում, եթե սա լիներ միջազգային պայմանագիր, Ռուսաստանի Դաշնությունը հիմա կկրեր պատասխանատվություն, բայց քանի որ իրավական չի եւ հետեւաբար պատասխանատվությունը մնում է ում վրա։ Հայաստանի այն պաշտոնյաների վրա, որոնք որ կայացնում էին հակառակորդի հետ, Շնամի պետության հետ ինչ որ որոշումներ, որոնք որ արդյունքում բերեցին Հայաստանի Հանրապետության համար խոշոր վնասների։ Մարդիկ այդ ամբողջը տեսնում են։ Սովորական գյուղացիներ, սովորական հասարակական գործիչներ տեղերում արձագանքում են այս ամենին եւ ասում են մեզ, չի կարող այդ պարզապես հայտարարությունը պաշտոնյաների, որ գիտեք, դուք անվտանգ եք ապրելու, չի կարող բավարար լինել։ Հիմա մյուս կողմը նայենք հարցը։ Մարդիկ ապրելու հետ կապված, գոյատևելու հետ կապված կարևոր ունեցվածքը անշարժ գույքն է։ Միանշանակ։ Ասեք ինձ, տներ, ոսկեպարում կերանցում անշարժ գույքի գները բարձրացան նրանից, որ ինչ տեղի ունեցավ։ Ես ձեզ ասում եմ, ոչ, չի կարող այդպիսի բան լինել։ Ընդհակառակը, եթե այդ մարդկանց սեփականությունը որևէ շուկայական գին ուներ, այսօր այն նվազեց կրկնակի, եռապատիկ եւ այլն եւ այլն։ Եվ այդ ամբողջը դուք ճիշտ նշեցիք հարցադրումը։ Տարբեր տեսակի բողոքներ կարող են լինել, իրավաչափ, ոչ իրավաչափ։ Ես գտնում եմ, որ այո, եւ ողջամիտ է, եւ իրավաչափ է մարդկանց բողոքը ոչ իրավական որոշման դեմ, որի արդյունքում իրենց կյանքը վտանգվում է, իրենց սեփականությունը արժե զրկվում է, եւ իրենց շատ իրավունքներ է ոտնահարվում, կրթության իրավունքներ անշուշտ սահմանում ոտնահարվելու են։ Եվ տեսեք նաեւ ինչ խնդիր է Ադրբեջանի համար, նորից եմ կնքնում, չկա իրավական որևէ արգելք այդ սյունը անտեսել։ Ադրբեջանն ունի հարուցած քրեական գործ եւ ինքը ներկայացրել է միջազգային հետախուզություն 40-ից ավել անձերի տեղեկություններ, այսինքն ցանկացած պահին մի հատվածում, որտեղ ըստ էության մարտական շփման գիծը խզված է եւ պաշտպանություն չկա, մենք պաշտպանված չենք ինչ որ գործողություններից ուժային Ադրբեջանի, որը իրենք կորակավորեն ոստիկանական գործողություն, որի արդյունքում ինչ որ քաղաքացիներ Հայաստանի կձրփակալվեն եւ կհայտնվեն Բաքվի բանտերում։ Այսինքն այնպես հակարի կամրջում, երբ որ նրանք եկան, զավթեցին կեղծ էկոակտիվիստներով եւ ինչ ուզում անում են։ Այս դեպքում սցենարն է սպասվում։ Եվ առ հասարակ պան Ղուկասյան, ինչ սպասում է գործողություններից։ Ես կարծում եմ, որ սա հիմա շատ կարևոր հարց է, որը եւ մարդկանց առջև է կանգնած, հնարավոր է արդյոք կասեցնել այս գործողությունը, հնարավոր է այն բերել իրավական դաշտ, հնարավոր է ստեղծել իրական իրավական երաշխիքներ եւ ոչ թե պարզապես
քաղաքական խոստումներ, որոնք որ պաշտպանողականության էֆեկտը ինչու՞ն է, ինչու են այսքան շտապում, եթե չկա ձեր նշած բոլոր կարգավորումները։ Դե տեսեք, դա արդեն քաղաքական պատճառներ են, որոնց մասին անհնար է չխոսել։ Իրականում քաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չի կնքվում, որովհետեւ այդ պայմանագիրը պետք է պարունակի Արցախին վերաբերվող պարտավորություններ։ Հայաստանը եւ Ադրբեջանը ունեն միջազգային պարտավորություն կարգավորել Արցախի խնդիրը ՀՀԿ-ի արչեւ։ Բացի այդ խնդրի հետ առնչվում է Մինսկի խմբի մյուս պետությունների իրավասությունը հաստատել այդ պայմանագիրը։ Ֆրանսիան է, Միացյալ Նահանգներն է, Ռուսաստանը, այդ թվում Իտալիան, Գերմանիան, Շվեդիան, Ֆինլանդիան, Բելարուսը, Թուրքիան, բոլորը պիտի հաստատեն խաղաղության պայմանագիրը։ Այդ մանդատը ստացել են ՀՀԿ-ի 92 թվականին։ Հիմա ինչ է նշանակում սառեցնել հակամարտություն։ Նշանակում է չկնքել խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանի, Ռուսաստանի, Թուրքիայի քաղաքականությունը չկնքել խաղաղության պայմանագիր սառեցնել հակամարտությունը։ Ադրբեջանի ղեկավարի անձնական տեսակետը սառեցնել հակամարտությունը, բայց շփման գիծը լինի այնպիսին, որ բարենպաստ պայմաններ ապահովի Ադրբեջանի զինված ուժերի անհրաժեշտության դեպքում Հայաստանի վրա հարձակվելու համար, որպես կազուս բելի պատրվակ հարձակվելու համար ներկայացված է Հայաստանի զինված ուժերի վերազինման, պատրաստման ծրագիրը, որը ներառում է նաև միջազգային համագործակցություն, այդ ամբողջը Իլհամ Ալիևի կողմից ներկայացված է որպես պատրվակ հարձակման համար։ Հիմա այդ նման պայմաններում Հայաստանը իսկապես լրջագույն խնդիր ունի, ինչպես կանխել հնարավոր այդպիսի բացասական սցենարները, և իշխանությունների ներկայացրած պատկերացումը, որ այսպես զիջելով միակողմանի շփման գիծը փոխելով մենք հետաձգում ենք պատերազմը, հետաձգում ենք միգուցե, դա այլ հարց է, գնահատական տալ, արդյոք մինչև սեպտեմբեր Ադրբեջանը իսկապես Հայաստանի վրա հարձակվելու քաղաքական հնարավորություն ունի։ Սեպտեմբերին Ադրբեջանում նախատեսված է միջազգային սամմիտ, հանդիպում կլիմայական փոփոխությունների հետ կապված, և դա հանգամանք է, որը որ Ադրբեջանի ղեկավարությունը, քաղաքական ղեկավարությունը չի կարող հանդեսել։ Բայց օկտեմբեր-նոյեմբեր ամիսները, ԱՄՆ-ում ընտրությունները, ԱՄՆ-ում հնարավոր իշխանության փոփոխությունը, ադմինիստրացիայի փոփոխությունը տարբեր փորձագետների կողմից դիտարկվում է որպես պայման, որը որ ռիսկը պատերազմի բարձրացնում է։ Այսինքն Ադրբեջանը կարող է ձգել իր բարենպաստ ժամանակահատվածում հարձակվել։ Ինքը հիմա ռազմավարությունը ձգելն է մինչև տարվա վերջ, տարվա վերջում անելու են իրավիճակի գնահատական ըստ ԱՄՆ-ում տեղի ունեցած փոփոխությունների քաղաքական։ Հիշենք, որ 20 թվականին հարձակումը ևս կազմակերպված էր սեպտեմբերի 27-ին ընդառաջ ԱՄՆ-ում ընտրությունների նման հատվածը քաղաքական առումով ագրեսոր պետությունների համար դիտվում է որպես բարենպաստ, որովհետև իսկապես մի վիճակ է, երբ մի իշխանությունը կարող է փոխվի, որոշումներ ընդունել ուժ գործադրելու պարագայով դժվար է լինում, եւ այլն եւ այլն։ Հիմա այս հարցի այդ տեսակետից, եթե մենք հարցին նայենք, իմ կարծիքով անհրաժեշտություն հրատապ զիջումների գնալ, միակողմանի շփման գիծը փոխել, շփման գծում ստեղծել այդպիսի բացեր, հանրությանը հանգստացնելու համար անունը դնել սահմանազատումը ոչ մի իրավական հիմքեր չունի, ինչպես ձեզ բացադրեցի, որ գործընթացը լիներ եւ այլն, դա մեծագույն ռիսկ է իրականում, եւ ինքը մոտիկացրեց մեզ ավելի բախման, քան հեռացրեց, որովհետեւ նաեւ առաջացան պարտավորություններ իշխանությունների մոտ, եւ եթե քաղաքացիները ընդվզում են, իշխանությունները առաջանում են ընտրության առջեւ ճնշել ուժով քաղաքացիների ընդվզումը, որպեսզի կատարել Ադրբեջանի ղեկավարության առջեւ վերցված բանավոր ոչ իրավական պարտավորությունները,
Եվ շատ, այսպես ասած, փակուղի դրությունն ունենք այսօր գետնի վրա։ Ինչպես դուրս գալ այդ Այո, հա, վերջին հարցը շատ կարճ, պան Ղուկասյան, այո, շատ հանգամանալից ներկայացնեք, բայց ցավոք գետերային ժամանակ իսկապես կարճ է։ Շատ կարճ կխնդրեի, ասեք, լուծումը ո՞րն է, թեկուզ շատ կարճաժամկետ հեռանկարում մինիմալ ռիսկերով։ Քաղաքական լուծումը, որը որ այսօր ունի Հայաստանի ղեկավարությունը, քաղաքական լուծում որը որ չի ենթադրում մյուս բաղադրիչները, այսօր դա հայտ ներկայացնել Եվրոմիության անդամ դառնալու համար։ Եվրոմիության խորհրդարանը, Եվրոմիության հանձնաժողովը ակնարկեց, որ Հայաստանը կարող է նման հայտ ներկայացնել։ Հասկանալի է, որ Հայաստանի կողմից Եվրոմիության թեկնածու կարգավիճակ ձեռք բերելը Հայաստանի համար քաղաքական լրջագույն պաշտպանական ռեսուրսները տրամադրում։ Թուրքիայի համար դա ստեղծում է իրավիճակ, որ հայ-թուրքական սահմանը իրենք ստիպված են լինելու բացել առանց նախապայմանների, որտեղ դա լինելու է Եվրոմիության պայման, սահման։ Ադրբեջանի համար դա բերում է մի այլ իրադրության, երբ հարձակվել Եվրոմիության թեկնածու կարգավիճակ ունեցող պետության հետ։ Նույնը թե հարձակվել Եվրամիության վրա։ Ըստ էության դա 27 պետությունների դեմ, ում ինքը վաճառում է 10 միլիոն նավթ, 20 միլիարդ խողանար մետր գազ, դա աբսուրդի ժանրից է։ Այսինքն, այս քաղաքական հայտարարությունը, միայն հայտարարությունը, որ Հայաստանը պատրաստ է այդպիսի հայտ ներկայացնել և ներկայացնում է, կփոխի ամբողջ քաղաքական իրավիճակը։ Իհարկե, այնինչ որ կատարվում է Թաուշում, հարկավոր է սարրացնել, և այդ դեպքում դիվանագիտական միջամտությունը այլ պետությունների այդ վիճակը սարրացնելու համար մենք կարող ենք ակնկալել։ Այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ բոլորը լուր փորձում են հասկանալ Հայաստանի ղեկավարությունը ինչ է ուզում ստանալ արդյունքում այս գործողությունների, որտեղ մի կողմից նախաձեռնվում է ընդվզում երկրի ներսում, մյուս կողմից լարվում է Ադրբեջանի հետ իրավիճակը, և դա բոլոր դեպքերում ճգնաժամերին տանող դրություն։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, շնորհակալություն ներավել ընդունելու համար։ Եվ թվարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել։ Վանաձորի նախին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կշարունակի մնալ Բանտում, նա մեղադրվում է կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով Վանաձորի հողերը օտարելու համար։ Շաբաթվա քրեական քրոնիկոն է։ Ավարտվել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցը Չինաստան, օրակարգում են եղել երկկողմ հարաբերությունների բարելավումը, Չինաստան-Ռուսաստան ռազմական գործակցությունը, որն ամերիկյան կողմը համարում է անընդունելի։ Ուրթանում բնակիչներն այսուհետև ունեն կանոնավոր ու որակյալ ջրամատակարարում, Վեոլիա ջուր ընկերության ջանքերով գյուղում շուտով կավարտվեն ջրամատակարարման ցանցի արդիականացման մեծ ածավալ ծրագրի աշխատանքները։ Thank you.
Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կշարունակի մնալ Բանտում, դատավորը ցանկանում է հարցակննել ևս 7 վկայի եւ կարծում է, որ ազատության մեջ Ասլանյանը կարող է ազդել նրանց վրա։ Վերջինս մեղադրվում է պաշտոնավարման տարիներին կերտ փաստաթղթեր կազմելու միջոցով Վանաձորի հողերը օտարելու համար։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնի Գասպարյանը հակակոռուպցիոն դատարանում որպես ՎԿ հարցաքննվել է քիմիկների զորամասի գործով նիստին։ Գասպարյանի միջնորդությամբ հարցաքննությունն անցկացվել է դռնփակ եւ տևել է մոտ 5 ժամ։ Հիշեցնենք, որ այս գործով 4 մեղադրյալ կան, նրանց թվում ԿՇ պետի նախկին տեղակալ Անդրանիկ Մակարյանը։ Ըստ մեղադրանքի Մակարյանի եւ նրա ենթակաների պատճառով է Զանգելանում ավելի քան 60 զինվորական հայտնվել ադրբեջանական շրջափակման մեջ, նրանց մի մասը զոհվել է, մյուսները գերեվարվել կամ անհետ կորել են։ Հայաստանի էկոնոմիկայի նախկին փոխնախարար Անի Սպիրյանի խափանման միջոց տնային կալանքը վերացվել է։ Հիշեցնենք, որ փետրվարի 15-ին քննչական կոմիտեն հայտնել էր, որ Հայաստանի էկոնոմիկայի նախարարության կարիքների համար ծառայության ձեռքբերման մրցույթի ընթացքում կատարված առերևույթ չարաշահումների վերաբերյալ քրեական վարույթով քրեական հետապնդում է հարուցվել 8 անձի նկատմամբ, որից 5-ը էկոնոմիկայի նախարարության պաշտոնատար անձինք են։ Սույն քրեական գործով անցնում է նաև էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոփյանը։ Քաղաքագետ Սուրեն Պետրոսյանը հարցաքննվել է քրեական վարույթով։ Սուրեն Պետրոսյանը կասկածվում է խուլիգանության, գույքի ոչնչացման եւ այլ անձի նկատմամբ ֆիզիկական ներգործության համար։ Հիշեցնենք, ապրիլի 23-ին Տավուշում ոստիկանները բերման են ենթարկել սահմանազատման գործընթացի շուրջ բողոքի ակցիա իրականացնող մոտ 20 քաղաքացիների, նրանց թվում էր քաղաքագետ Սուրեն Պետրոսյանը։ Նա դեռևս մարտի 26-ից գտնվում էր ոսկեպարում։ 36 կիլոգրամ ոսկու 293 միլիոն ռուբլու անհետացման գործով ուշագրավ զարգացումներ են տեղի ունեցել։ Հայաստանի քննչական կոմիտեն քրեական գործի շրջանակում ՎԿ-ի կարգավիճակում հարցակնել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արշակ Պետրոսյանին։ Հիշեցնենք, որ քրեական հետապնդում է հարուցվել ընդհանուր 12 անձի նկատմամբ։ Պարզվել է, որ Հայաստանի քաղաքացիներ ՎՄ-ն և ՍՋ-ն լրտեսություն և թշնամական գործունեություն իրականացնելու համար օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչին այլ օգնություն ցույց տալու եղանակով կատարել են պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և արտաքին անվտանգության։ Մասնավորապես ՎՄ-ն 2015 թվականի սեպտեմբերի 4-ին ընտանիքով հատել է Հայաստանի պետական սահմանը, այնուհետև թշնամական գործունեություն իրականացնելու համար անցել է Ադրբեջանի կողմը մեկնել Բաքու, որտեղ հանդիպել է ադրբեջանական հատուկ ծառայության ներկայացուցիչների հետ։ Գործակցության համաձայնագիր է կնքել, որից հետո վերջիններիս հանձնարարությամբ զանգվածային լրատվության միջոցներով հակահայկական ելույթներ է ունեցել, որոնցով վատաբանել է Հայաստանի իշխանություններին և գովաբանել ադրբեջանական իշխանություններին, որոնք էլ օգտագործվել են լրատվամիջոցներով, այնուհետև հիմնել է խաղաղության հարթակ կեղծ խորագրով գաղափարախոսական կազմակերպություն, որում հավաքագրել է Հայաստանի քաղաքացի ՍՋ-ին, ՎՄ-ի և ՍՋ-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը, վերջիններիս նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Անդրադառնալով թեմաների, ավարտվել է ԱՄՆ պետքարտուղարը Էնտոնի Բլինկենի այցը Չինաստան, Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյան հանդիպումներ է ունեցել Չինաստանի նախագահ Սի Ցինփինի և այդ երկրի արտաքին գործերի նախարարի հետ։ Օրակարգում են եղել երկկողմ հարաբերությունների բարելավումը, տարաձայնությունների հաղթահարումը, մասնավորապես Չինաստան-Ռուսաստան ռազմական գործակցությունը, որն ամերիկյան կողմը համարում է անընդունելի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը գտնվում էր Չինաստանում։ Սա Բլինքենի առաջին այցն է Չինաստան անցած հունիսից ի վեր, երբ ԱՄՆ-ն փորձում էր վերականգնել բարձր մակարդակի շփումները չինական լրտեսական օթապարիկի միջադեպից հետո։ Բլինքենը չինացի իր գործընկերոջ Վան Իի հետ 5 ժամից ավելի տևած բանակցությունների ընթացքում խոսել է ռուս-ուկրաինական պատերազմի, հարավ-չինական ծովում արճակատումների եւ Թայվանի նեղուցում խաղաղություն եւ կայունություն պահպանելու մասին։ ԱՄՆ պետքարտուղարը մտահոգություն է հայտնել Ուկրաինայի դեմ պատերազմում Չինաստանի կողմից Ռուսաստանի բանակին օգնություն տրամադրելու վերաբերյալ։ Նա նշել է, թե դա մոլորակի երկու տնտեսական գերտերությունների՝ Միացյալ Նահանգների եւ Չինաստանի հարաբերությունների զարգացումը խոչընդոտող հանգամանքներից մեկն է։ Ես կրկնում եմ, որ մեզ շատ է անհանգստացնում Ուկրաինայի դեմ դաժան պատերազմ սանձազերծած Ռուսաստանին Չինաստանի կողմից օգնություն տրամադրելու հարցը։ Անդրատլանտյան անվտանգության ապահովումն ԱՄՆ-ի հիմնական շահն է։ Եթե Չինաստանը չլուծի այս խնդիրը, ապա մենք կլուծենք։ Նա ընդգծել է, որ ԱՄՆ-ն պատրաստ է նոր միջոցներ ձեռնարկել եւ պատժամիջոցներ կիրառել Չինաստանի դեմ Ուկրաինայում ստեղծված իրավիճակի ֆոնին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն արդեն պատժամիջոցներ է սահմանել չինական ավելի քան 100 կազմակերպության դեմ, եւ մենք լիովին պատրաստ ենք գործելու նոր միջոցներ ձեռնարկելու։ Ես դա պարզ հասկացրել եմ այսօրվա հանդիպումներում։
Բլինքենը լուրջ մտահոգություններ է հայտնել Պեկինի կողմից Մոսկվայի երկակի նշանակության բաղադրիչների եւ ապրանքների ենթադրյալ փոխանցման վերաբերյալ, որոնք կարող են օգնել ռուսական ռազմաճնաբերական համալիրին։ Նրա կարծիքով Ռուսաստանի համար դժվար կլինի շարունակել ռազմական գործողությունն Ուկրաինայում առանց Չինաստանի օգնության։ Անդրադառնալով Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Չինաստանի հարաբերություններին, Բլինքենը դրական նոտա է հնչեցրել երկկողմ գործակցության վերջին առաջընթացի վերաբերյալ, այդ թվում ռազմական հաղորդակցության։ Չինաստանի արտգործնախարար Վանին իր հերթին վստահեցրել է, որ Պեկինը ցանկանում է նպաստել երկկողմ հարաբերությունների կայուն առողջ զարգացմանը։ Նրա խոսքով Չինաստանի իշխանությունները միշտ հավատարիմ են մնացել փոխադարձ հարգանքի, խաղաղ գոյակցության եւ փոխշահավետ գործակցության սկզբունքներին, սակայն վերջինս ասել է, որ ԱՄՆ-ն չպետք է հատի կարմիր գծերը կապված Չինաստանի ինքնիշխանության եւ անվտանգության հետ։ Միացյալ Նահանգները չպետք է միջամտի Չինաստանի ներքին գործերին, ճնշի Չինաստանի զարգացումը եւ անցնի կարմիր գծերը, երբ խոսքը վերաբերում է Չինաստանի ինքնիշխանության, անվտանգության եւ զարգացման շահերին։ Պեկինում Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի ղեկավարին ընդունել է նաեւ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը։ Բլինքենը Սի Ցինփինի հետ հանդիպմանն ընդգծել է, որ Չինաստանն ու ԱՄՆ-ն պետք է ընդհանուր լեզու գտնեն, ոչ թե ներգրավվեն արատավոր մրցակցության մեջ։ Չինաստանը ուրախ է տեսնել վստահ, բաց եւ կայուն Միացյալ Նահանգներ։ Մենք հուսով ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները նույնպես կարող է դրական լույսի ներքո նայել Չինաստանի զարգացմանը։ Սա հիմնարար խնդիր է, որը պետք է լուծվի։ Դրանի պատասխան Բլինքենը շեշտել է. Վաշինգտոնը չի ցանկանում փոխել չինական պետական կառուցվածքը եւ չի ձգտում զսպել Չինաստանի զարգացումը։ Բլինքենի այս ընթացքում էական առաջխաղացում չի գրանցվել ոչ Չինաստանի էժան արտահանումների խնդրի, ոչ էլ Թայվանի շուրջ, նաեւ հարավ-չինական ծովում առկա լարվածության թուլացման հարցում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցը Չինաստան ավարտվել է։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։ Միջազգային մյուս լուրերը կարող եք դիտել տեսաշարով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հետաձգել է ԱՄՆ այցը, որը նախատեսված էր մայիսի 9-ին Վաշինգտոնում Էրդողանը պետք է հանդիպեր ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին։ Էրդողանի այցի նոր ամսաթիվը կընտրվի առաջիկայում։ Հաղորդվում է, որ այցը հետաձգվել է Թուրքիայի նախագահի գրաֆիկում փոփոխությունների պատճառով, թե այցի հետաձգման բուն պատճառը որն է, տեղեկություններ չեն հաղորդվում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը պատրաստ է մասնակցել նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփի հետ բանավեճին։ Ես չգիտեմ թե երբ, սակայն ուրախ կլինեմ նրա հետ բանավիճել, հաստատել է ԱՄՆ նախագահը։ Նշվում է, որ Թրամփն արդեն բազմիցս Բայդենին կոչ արել բանավեճի ժամանակ հանդիպել իր հետ։ ԱՄՆ պաշտպանության նախարար Լյոտ Օստինը հաստատել է, որ Ուկրաինային F-16 գործանիչների մատակարարումը կսկսվի այս տարի։ Այս տարի կսկսվեն Ուկրաինային Էքսադրիլիայից ավելի F-16 ինքնաթիռների մատակարարումները, օդաչուների և սպասարկող անձնակազմի հետ Ուկրաինային ռազմական աջակցություն ցուցաբերելու կոնտակտային խմբի հերթական հանդիպման մեկնարկից առաջ հայտարարել է Օստինը։ Ավելի վաղ փետրվարի վերջին Դանիայի վարչապետը հայտարարել էր, որ F-16-ի առաջին խմբականակն Ուկրաինա կհասնի ընթացիկ տարվագարնանը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է Կրասնոդար երկրամասի եւ Ղրիմի թերակղզու վրա 68 անոթաչուի խոցման մասին։ 66 ուկրաինական անոթաչուի ոչնչացվել եւ որսացվել Կրասնոդար երկրամասի տարածքում հերթապահություն իրականացնող հակաօդային պաշտպանության համակարգերի կողմից, եւս 2 անոթաչու ոչնչացվել է Ղրիմի թերակղզու վրա։ Իսրայելի ազգային անվտանգության նախարար Իտաման Բեն-Գվիրի ավտոմեքենան վթարի է ենթարկվել բախվելով մեկ այլ մեքենայի։ Լրատվամիջոցների տվյալով դա տեղի ունեցել այն ժամանակ, երբ նախարարը դուրս է եկել Ռամլեից, որտեղ ուսումնասիրել է ավելի վաղ տեղի ունեցած ահաբեկչության վայրը։ Նախնական տվյալով մեքենան չի ենթարկվել, լուսացույցի կարմիր լույսի ազդանշանին Բեն-Գվիրը տեղափոխվել է հիվանդանոց։ Նրանից բացի տուժել է եւս 2 մարդ, բոլորը թեթև վնասվածքներ են ստացել։ Կուրթանում բնակիչները այսուհետև ունեն կանոնավոր եւ որակյալ ջրամատակարարում։ Լոռու մարզում KFV Գերմանական զարգացման ու Եվրոպական ներդրումային բանկերի ֆինանսավորմամբ եւ Վիոլա ջուր ընկերության ջանքերով գյուղում շուտով կավարտվեն ջրամատակարարման ցանցի արդիականացման մեծածավալ ծրագրի աշխատանքները։ Դիտեք այս մասին պատմող տեսանյութը, նաեւ ծանոթացեք եղանակի տեսությանը, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ KfW Գերմանական զարգացման և Եվրոպական ներդրումային բանկերի ֆինանսավորմամբ Լոռու մարզի Կուրթան գյուղում ավարտին է մոտենում ջրամատակարարման ցանցի արդիականացման մեծածավալ ծրագիրը։ Ծրագրի պատվիրատուն Հայաստանի կառավարությունն է, իդեմս Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի։ Կատարված ջրաշինարարական աշխատանքների արդյունքում գյուղի փողոցների հին ու քայքայված շահագործման համար ոչ պիտանի թուջը և պողպատե խողովակաշարները փոխարինվել են նոր պոլիեթիլենե ջրագծերով, որոնց շնորհիվ
ջրի կորուստը նվազել է վարկյանում 40 լիտրով։ Վիոլիա ջուր ընկերության հյուսի շահագործման տնորեն Արայիկ Եղիկյանը նշում է, որ այժմ վիոլիա ջուրը ունի կառավարելի բաշխիչ ցանց, ջրակորուստների նվազում, հաշվարվող ջրաքանակ և հուսալի ու որակյալ ծառայությունների մատուցման հնարավորություն։ Ինքը գյուղը խորհրդային տարիների ցանց էր համարվում, մեծ վթարներով, խողովակների կոռոզիայի ենթարկված վիճակով, ներկայումս բոլոր ցանցը, ամբողջ ցանցը հիմնանորոգվել է, վթարներից խուսափել ենք, ընդամենը կարող ենք 1-2 մասնակի դեպքեր ունենանք, որոնք արագ վերացվում են, դա կապված ճնշումների կարգաբերման այդ մեկ էլ մյուս հարցերի, իսկ երկրորդ կողմից մենք ունենք կարևորը հուսակորուստներն են վերացել, ջրակորուստ չունենք և ունենք նորմալ հաշվարվող ջրաքանակ համապատասխան հասույթ, ձևավորված հասույթով։ Նախկինում բավականին բարդ էր սպասարկել գյուղի ջրագծերն ու վերացնել շարունակ տեղի ունեցող վթարները, իսկ չափումները ցույց էին տալիս մեծածավալ ջրակորուստներ։ Այժմ Կուրթանին տրվող վարկյանում 4 լիտր ջրաքանակն ամբողջությամբ բավարարում է կանոնավոր և շուրջօրյա ջրամատակարարում ունենալու համար։ Կուրթան համայնքում նախկինում ջրամատակարարումը իրականացվում էր Նովոսելցովո Վանաձոր 1000 մմ-անոց ջրատարից, և օկաջեի միջոցով և ուղիղ միացումների միջոցով, որտեղ ճնշումները բարձր էին և խողովակները դեռ խորհրդային միության ժամանակվա խողովակներ են և քայքայված, ամբողջությամբ ներքին ցանցը փոխարինվել է ծրագրի շրջանակներում, ինչի արդյունքում ունեցել ենք մեծ կորուստի կրճատում, նախկինում 40 լիտր վարկյան ջուր էինք տալիս նշված համայնքում, ներկայումս 4 լիտր վարկյանով ապահովում է գյուղի շուրջօրյա ջրամատակարարումը։ Վերացել են բազմաթիվ վթարներ, հոսակորուստներ, շահագործման ծախսերը կրճատվել են։ Տարեցտարի ընկերության սպասարկման բնակավայրերում բարելավում են ջրամատակարարման և ջրահեռացման ծառայությունները, ինչի շնորհիվ ավելանում է ջրամատակարարման տևողությունը, իսկ ջուրը դառնում է ավելի որակյալ։ Այժմ Կուրթանում ընթանում են վերջին մի քանի բաժանորդների համակարգին միացնելու աշխատանքները, որոնք ևս շուտով կապարտվեն։ Կրկնակի հասույթի աճում ենք 23 թվականի մարտ ամսվա հետ համեմատելիս 24 թվականի մարտ ամիսը։ Նմանատիպ ծրագրեր նախատեսվում է Գյուլաքարակ, Փամբակ և Վանաձոր խոշորացված համայնքներից թվով 9 գյուղերում և Վանաձոր քաղաքի ամբողջությամբ 8-րդ ճնշումային գոտին։ Արդեն մեկնարկել են նոր ցանցերի ընդունումը, ամենօրյա աշխատանքներ են իրականացվում Վիոլա ջուր ընկերության աշխատակիցների կողմից, դարուժնի շինարական կազմակերպության կողմից տեղադրված ջրաչափերը ընդունելու մասով։ Ունենք կորուստի նվազեցում, կոնկրետ Կուրթան գյուղում ունենք 90% կորուստ, նախկինում ներկայում 10%-ից պակաս է, ջրամատակարարման համար լավ ցուցանիշ է։ 580 սպառողի ջրաչափական դիտահորեր տեղափոխվել են սահմանազատման կետ, որոնց մեջ տեղադրվել են ջրաչափական նորհանգույցները։ Հիմա ջրամատակարարման հարցը բավականին կարգավորվել է, վթարները շատ քչացել են, համարյա թե կարելի ասել գործնականում չկա։ Նախկինում ջրանջատումները գրեթե շաբաթական մի անգամ լինում էր, և մենք անսպասելիորեն ջրազրկվում էինք, հիմա այդպիսի բան չկա։ Եթե նույնիսկ ինչ-որ մի թաղամասում վթար կա, որ պետք է նորոգման աշխատանքներ կատարվեն, շատ հանգիստ կարողանում են այդ թաղամասը ջրանջատել, ամբողջ գյուղը չի ջրազրկվում, և հիմնականում կարելի ասել մենք գոհ ենք այս աշխատանքների կատարման որակից։ Այս պահին գոհ ենք մենք ջրից, որովհետև մենք ջրի խնդիր չունենք։ Նախկինում, որ եղել է խցանման խնդիր, ասենք ժանգոտ ջուրա եկել ինչ-որ բան, հիմա այդ չկա այդ խնդիրը այս պահին, նորմալ է։ Բնակիչները գոհ են Վիոլիա ջուր ընկերության մատուցած ծառայություններից, ունեն կանոնավոր ու որակյալ ջրամատակարարում, սակայն սրտնեղում են, որ գյուղում եղած ցայտ աղբյուրներն այժմ չեն գործում։ Ոչ մի պրոբլեմ չկա, մաքուր ջուրա, լավ գալիս է, հարց այն է, որ հիմնականում ցայտ աղբյուրները չկան ընդհանրապես։ Ըստ մեր ակնադիտարկման, նախկինում գյուղում եղել է մոտավորապես 30-40 ցայտ աղբյուրներ, որոնք գրանցված են եղել, որոնք գրանցված չեն եղել, սակայն նման հարցի հետ կապված կարելի է ընդգրկել համայնքի ղեկավարից որոշակի ցանկ, թվով 5-6 ցայտ աղբյուրներ մենք գիտենք, որոնք, որ ասենք, ոնց որ դիտարկում են հուշաղբյուրներ, մենք այդ հարցի կարգավորումը կիրականացնենք ամբողջական աշխատանքի ավարտից հետո, քանի որ KFW վարկային ծրագրի նախագծային փուլում նման միացումներ նախատեսված չի եղել ցայտ աղբյուրների հետ կապալ, ուստի իրենց կողմից դրանք բաց են թողնվել, իսկ ընկերությունը այդ հարցը կարգավորի։ Լոռու մարզում KFW գերմանական զարգացման և եվրոպական ներդրումային բանկերի ֆինանսավորմամբ աշխատանքներն այսքանով չեն սահմանափակվում։ Վանաձորում, Վարդաբլուրում և Հարակից գյուղերում
Գյումրիում եւս դեռ պետք է իրականացվեն որոշ աշխատանքներ վերջնական արդյունքի հասնելու համար։ This involves the completion of the final portion of the water main rehabilitation in Vanadzor city. Մենք գրեթե ավարտել ենք ծրագիրը։ Բնակիչները արդեն վայելում են Վանաձորի ջրամատակարարման ցանցի 8-րդ գոտու վերականգնման աշխատանքների արդյունքները, քանի որ և ջրի մատակարարման տևողությունն է ավելացել, և որակն է լավացել։ Մեր գործակցության արդյունքում Վիոլա ջուրընկերությունը ավելի հուսալի ծառայություններ է մատուցում բնակիչներին, կարողանալով բարելավել բնակիչների պահանջները։ Ի դեպ, հավաքագրումների մակարդակը ևս բարձրացել է, շնորհիվ նրանց ջանքերի։ Ինչ վերաբերում է պայմանագիրը իրականացնող կողմերին, ապա ծրագիրն իրականացվում է KfW Գերմանական Զարգացման Բանկի ֆինանսավորմամբ։ Ծրագրի պատվիրատու է հանդիսանում Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Վիոլա ջուրընկերությանը գործակցության եւ իրենց նվիրված եւ սրտացավ աշխատանքի համար։ Քանի որ ակնհայտորեն արկային որոշակի տնտեսումներ որոշել ենք եղած բյուջեի սահմաններում իրականացնել լրացուցիչ աշխատանքներ, մասնավորապես Վահագնի ջրամբարը սնուցող գծի վերականգնումը։ Կուրթան գյուղում կատարված աշխատանքները լավագույն եւ ցայտուն օրինակն է պետական ու մասնավոր համագործակցության։ Վիոլա ջուրընկերությունը հավատարի մնալով վարչակալության պայմանագրի դրույթներին և ունենալով պետական աջակցությունը, աստիճանաբար բնակավայր առ բնակավայր, գյուղ առ գյուղ կփորձի լուծել ջրամատակարարման ցանցի տարիների կուտակված լրջագույն խնդիրները։ Այս գործի հաջողության ամենակարևոր նախապայմանը ձեր կատարած վճարումներն են, հարգելի սպառողներ։ Բարեխղճորեն կատարելով ձեր վճարումները, դուք ապահովում եք հասույթի աճ, որը հետագայում դառնում է նոր ներդրում ջրամատակարարման ցանցում մեծածավալ ծրագրերի իրականացման համար։ Ջրաչափով փաստացի սպառած ջրախանակի համար սպառողների կատարած վճարումները երաշխիքն են ցանցի անընդհատ արդիականացման եւ բարձրակարգ սպասարկման համար։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։